տեսեք խոսք է գնում ատկատների մասին։ Դուք մամուլում արկա բազմաթիվ հրապարակումների համաձայն Toyota Armenia ընկերության սեփականատերերից եք եւ ոչ պետական համակարգը այսօր մեծամասնությունը գնումներ է կատարում Toyota ընկերությունից, այսինքն դրա արդյունքում շահույթ եք ստանում նաեւ դուք, որովհետեւ ես չեմ լսել հերքում, որ դուք այդ ընկերության սեփականատերը չեք։ Ստացվում է, որ դա ատկատի ձևերից մեկն է։ Եթե դուք չլինեիք սեփականատերը, պիտի այդ սեփականատերը ատկատար, ասենք, ենթադրվող համակարգով կառավարությանը, բայց հենալերի օրինական ճանապարհով ստանում եք շահույթ, որը ըստ էության այն ատկատն է, որի մասին խոսում ենք։ Շնորհակալություն։ Սկսեմ երևի վերջից, պարոն Փաշինյան, ձեր լրատվամիջոցի հայկական ժամանակի թղթակիցը ժամանակին այդ հարցը տվել է եւ պատասխանը ստացել է։ Եվ պատասխանը եղել է բացասական։ Ուստի մեկը մյուսի հետ կապել կարծում եմ անիմաստ է, եւ երկրորդը, ես չեմ սխալվում, համենայն դեպս պետական համակարգում մեքենաները ոչ միայն Toyota-ից են գտնվում, այլ նաեւ այլ դիստրիբյուտորներից։